Վարչական դատարանի աշխատակիցները, դատավորի օգնականներ, գործավարներ այսօր գործադուլ են անում։ Տեղեկությունը հաստատվում է դատական դեպարտամենտի կողմից տարածված հայտարարությամբ։ Վարչական դատարանի աշխատակիցների կողմից իրականացվող գործադուլը կապված է աշխատավարձերի բարձրացման պահանջի հետ։ Դատական իշխանությունը դեռևս 2023 թվականից տարբեր մակարդակներում տարբեր միջոցներով բազմիցս բարձրացրել է այս ցավոտ խնդիրը։ Դատական դեպարտամենտը եւ դատական իշխանության մյուս մարմիններն իրենց լիազորությունների շրջանակում բոլոր հնարավոր գործողությունները կատարել են եւ հարցը գտնվում է պետական պատշաճ մարմինների ուշադրության կենտրոնում, ասվում է դատական դեպարտամենտի հայտարարության մեջ։ Նշենք, որ 2023-ի տարեվերջին ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանն իր Facebook-յան էջում նամակ էր գրել Ձմեռ Պապին, իթիվս այլնի խնդրելով բարձրացնել դատական ծառայողների աշխատավարձերը։ Հայաստանն ու Ադրբեջանն այժմ ավելի քան երբևէ մոտ են մի համաձայնագրի, որը քաղաքական կամքի առկայության դեպքում կարող է շատ շուտով ստորագրվել։ Նման կարծիքի հայտնել Հարավային Կովկասում եւ Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Ադրբեջանական լրատվամիջոցին տված հարցազրույցում առադառնալով Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղ գործընթացին, նա նշել է, որ պարբերաբար այցելում է Հայաստան եւ Ադրբեջան երկրների ղեկավարների եւ պատասխանատու մյուս պաշտոնյաների հետ։ Կարծիքներ փոխանակում այն մասին, թե ինչպես լավագույնս օգտագործել հնարավորությունները նպաստելու տարածաշրջանում խաղաղության ամրապնդմանը, ինչը նշ Նշանակում է ԵՄ-ը բարձր մակարդակի աջակցություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը։ ԵՄ-ը հատուկ ներկայացուցիչը վստահություն է հայտնել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրումը հսկայական ազդեցություն կունենա երկու երկրների եւ ամբողջ տարածաշրջանի համար։ Ադրբեջանում Արցախի նախկին բարձրաստիճան ղեկավարների նկատմամբ հարուցված ապօրինի քրեական գործերն առաջիկայում կփոխանցվեն դատարան։ Ստեփանակերտում հայտարարել է Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյարման Ալիևը։ Նա տեղեկացրել է, որ 15 անձի նկատմամբ հետաքննությունն արդեն ավարտվել է։ Մեղադրյալները, փաստաբանները եւ տուժողները ծանոթանում են քրեական գործի նյութերին։ Ճանաչողական փուլի ավարտից հետո մեղադրական եզրակացությունը կներկայացվի դատարան։ Ձերբակալվածների թվում են Արցախի նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանը, Բակո Սահակյանը, Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, ԱԳՆ նախարար Դավիթ Բաբայանը, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, ՊԲ նախկին հրամանատար Լևոն Մնացականյանը, հրամանատարի տեղակալ Դավիթ Մանուկյանը։ Ստեփանակերտում Ադրբեջանի նախագահի հատուկ ներկայացուցիչ Էլչին Յուսուբովն էլ հայտարարել է, թե Արցախի մայրաքաղաքում ներկայում ավելի քան 3000 քաղաքացի է բնակվում՝ պետական կառույցների աշխատողներ ու բիզնեսով զբաղվող անձինք։ Նա նաև ասել է, թե այստեղ 43 հաստատություն է գործում, որտեղ ավելի քան 300 մարդ է աշխատում։ Նախատեսվում է առաջիկայում ևս 37 օբյեկտի բացում, իսկ Ղարաբաղի համալսարանի բացումից հետո բնակիչների թվի ավելացում է ակնկալվում, ասել է Յուսուբովը։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից 20 Ադրբեջանի իրականացրած ռազմական ագրեսիայի հետևանքով Արցախը հայաթափվեց, 105,000 արցախահայեր ապաստանեցին Հայաստանում։ Երուսաղեմի տարբեր քրիստոնեական եկեղեցների ղեկավարներ միավորվել են ընդդիմանալով Երուսաղեմի քաղաքապետարանի եկեղեցական գույքի համար համայնքային турքեր սահմանելու որոշմանը։ Կիրակի հրապարակված համատեղ հայտարարության մեջ եկեղեցական առաջնորդները խորը մտահոգություն են հայտնել քաղաքապետարանի քայլի առնչությամբ, որը ըստ նրանց հակասում է եկեղեցիների եւ քաղաքացիական իշխանությունների միջև դարավոր պատմական պայմանավորվածություններին։ Եկեղեցիների ղեկավարները կոչ են արել Երուսաղեմի քաղաքապետարանին հետ կանչել որոշումը եւ պահպանել պատմականորեն հաստատված ստատուս քվոն։ Նշենք, որ Իսրայելի իշխանությունները մտադիր են հարկել հայ, հույն եւ մյուս քրիստոնյա եկեղեցիներին։ Թել Ավիվի, Ռամլայի, Նազարեթի եւ Երուսաղեմի քաղաքապետարանները վերջին ամիսներին կամ նախազգուշական նամակներ են ուղարկել, կամ դատական գործընթաց են սկսել ենթադրյալ հարկային պարտավորությունների հետ կապված։ Եվրամիության պատժամիջոցների ենթարկվածների սև ցուցակում ներառվել է Life նախագծի հիմնադիր Նյուս Մեդիայի գլխավոր տնօրեն Արամ Գաբրիելյանովը։ Հրամանագրում նշվում է, որ Գաբրիելյանովը լրատվամիջոցների խմբի օգնությամբ տարածել է ագրեսիվ քարոշչություն, կեղծ լուրեր եւ ապատեղեկատվություն։ Արամ Գաբրիելյանովն աջակցում եւ իրականացնում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ անկախությանը սպառնացող գործողություններ, ասվում է հրամանագրում։ Նշենք, որ ԵՄ երկրները հաստատել են Ուկրաինայում պատերազմի պատճառով Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 14-րդ փաթեթը։ Այն ներառում է ԵՄ նավահանգի ներով ռուսական հեղուկացված խտացված բնական գազի տարածման արգելք, ինչպես նաև սահմանափակումներ 69 ֆիզիկական եւ 47 իրավաբանական անձանց նկատմամբ։ ԵՄ-ի երկրներն արդեն սկսում են աշխատել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր 15-րդ փաթեթի ուղղությամբ։ Լյուքսեմբուրգում հայտնել է Ֆինլանդիայի արտգործնախարար Էլինա Վալտոնենը։ Ուրախ են պատժամիջոցների 14-րդ փաթեթի ընդունման կապակցությամբ, թեև դրա քննարկումը շատ ժամանակ պահանջեց։ Հաջորդ փաթեթի ուղղությամբ աշխատանքները կսկսվեն անմիջապես, ասել է Պաշտոնյան։ Մոսկվայում ԱՄՆ դեսպան Լինթրեյսն այսօր կանչվել է Ռուսաստանի արտգործնախարարություն։ Նրան բողոք են հայտնել։ Այստեղ պնդել են, թե ԱՄՆ-ն Կիևի ռեժիմի հետ հավասար պատասխանատվություն է կրում Սևաստոպոլում տեղի ունեցած ահաբեկչության համար։ Միացյալ Նահանգները, որը հիբրիդային պատերազմ է մղում Ռուսաստանի դեմ, փաստացի դարձել է հակամարտող կողմ, Ուկրաինայի զինված ուժերին մատակարարելով ամենաարդիական զենքերը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Տեղի ունեցածի հետ կապված Ռուսաստանի մեղադրանքներին ի պատասխան Զելենսկիի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը նշել է, որ Ղրիմը չի կարող խաղաղության գոտ
պիլոտի համարվել, քանի որ այն օկուպացված տարածք է, որտեղ պատերազմ է ընթանում։ Հունիսի 23-ի հարձակման հետևանքով դժասների թիվը հասել է 151-ի, որոնցից 82-ը հոսպիտալացվել են, զոհվել է 4 մարդ, այդ թվում 2 երեխա։